Տասնամյա Բելլան մեկ տարվա ընթացքում հասցրել է 30-ից ավելի գիրք կարդալ, ծանոթանալ արտասահմանյան գրականությանն ու ձեռք բերել նոր ընկերներ։ Արդեն 4-րդ տարին է հաճախում է Խնկո Ապոր անվան ազգային մանկական գրադարանում գործող գրքերի աշխարհում կրթամշակութային ամառային ճամբարը, որտեղ 6-ից 12 տարեկան երեխաները հնարավորություն ունեն առավել սերտորեն շփվելու գրականության հետ։ Գիրք կարդալը որոշ դեպքերում ինձ մոտ շատ զգացմունքային է, որովհետև կարող են լինել գեղեցիկ արտահայտություններ, դրվագներ, որոնք ինչ-որ մի տեսակ էմոցիոնալ են լինում, և այդ գիրքը չկարդալով առաջին հերթին ժամանակ ենք իզուր կորցնում, որովհետև գիրք կարդալը նաև ժամանց է իր հերթին, և կորցնում են, ոնց որ չեն հասկանում գրքի արժեքը, չեն գնահատում այն։ Գրքերի աշխարհում կրթամշակութային ամառային ճամբարը գործում է 2017 թվականից։ Այն թույլ է տալիս ամառային արձակուրդներն անցկացնել առավել հետաքրքիր և հագեցած, ձեռք բերել գիտելիքներ ու նոր հմտություններ։ Բացի գրքից և ընթերցանությունից, իհարկե ունենք հստակ ծրագիր, որով առաջնորդվում ենք, ունենում են տարբեր կրթամշակութային ծրագրեր օրվա ընթացքում երեխաները, ինչպես նաև ամսվա ընթացքում ունենում ենք մշակութային այցեր երեխաների հետ, թատրոններ և թանգարաններ։ Երեխաները ծանոթանում են շախմատին, շրջակա միջավայրին, հայկական ու արտասահմանյան հեքիաթներին, ինչպես նաև անց են կացվում ռուսերեն և անգլերեն լեզուների պարապմունքներ։ Դասի ընթացքում մենք հասնում ենք նրան, որ կարդալը ինքնանպատակ չլինի, որովհետև կարդալով պետք է կարդալ ուշադիր, պետք է հասկանալ ինչ տվեց այդ գործը, այդ ստեղծագործությունը մեզ, և բավականին ակտիվ են մեր երեխաները, շատ լավ տրամաբանում են։ Ես լիքը գրքեր եմ կարդացել, բայց հիմնականում չեմ հասվում, ինչքան գիրք եմ կարդացել։ Գրքերի աշխարհում կրթամշակութային ամառային ճամբարը կշարունակի գործել ամռան 3 ամիսներին, 2 շաբթից ուրբաթ առավոտյան ժամը 10-ից մինչև 3:00-ին 17:00։ Ասպրոմ Սարատիկյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։